Արգելի հեռուստատիտողներ, մենք գտնվում ենք ուղիղ եթերում Երևանի հնագույն վայրերից մեկում ենք գտնվում, որտեղ որ պատմամշակութային արժեք հանդիսացող ամրոցի պատերային դուք տեսնում եք, մոտիկից են նկարում, և այդ ամրոցի շարնակության վրա, որտեղ որ դեռևս պեղումները չի ավարտվել, կատարվում է շինարարական աշխատանք, մեքենան կանգնած է և ավիրվում է պատմամշակութային արժեքը, այսքանը, մնացածը հետևեք հեռուստատեսի վրա։